Վենուս կահույքի սրահում ներկայացված է բարձրակարգ եւ նրբաճաշակ հավաքածուներ։ Գները անհավանական ցածր են։ Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք Գյումրու դրամատիկական թատրոնի տնօրեն, գեղարվեստական ղեկավար Լյուդվիգ Հարությունյանին եւ ռեժիսոր Տաթև Ժաքյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք թատրոնի առաջիկա ծրագրերից եւ սպասվող նորություններից։ Առաջիկա օրերին, մեկ շաբաթից, եթե չեմ սխալվում, Գյումրու դրամատիկական թատրոնը ունենալու է պրեմիերա։ Խնդրենք մեր բանախոսներին սկսենք հենց պրեմիերայից, ներկայացնելով մանրամասներ։ Նախ ողջունում եմ բոլորիս, շնորհակալ եմ բարբերաբար Գյուղրու թատրոնին անդրադառնալու համար։ Մենք էլ փորձում ենք ինչքան հնարավոր է ձեր չմնալ թատերական անցուդարձից, եւ փորձում ենք ինչքան հնարավոր է ակտիվ պահել թատերական կյանքը ոչ միայն Գյումրիում, այլ նաեւ Գյումրիի մասին խոսեն մայրաքաղաքում եւ քաղաքի Հայաստանի տարբեր քաղաքներում։ Հերթական առաջնախաղն է, նախ նշեմ, որ 2022 թվականի առաջին առաջնախաղը կլինի ապրիլի 27, 28, 29-ը։ Յուրաքանչյուր առաջնախաղ թատրոնի համար առանձնահատուկ է ու կարևոր է, բայց այս մեկը էլ ավելի կարևոր է ու էլ ավելի առանձնահատուկ է մեզ համար, որովհետև ներկայացման պիեսը գրել է գյումրեցի երիտասարդ նոր դրամատուրգ Տաթևի համակուրսեցին Մարիա Ակոպովան։ Երբ պիեսը առաջարկեցին, մենք թատրոնի գեղարվեստական խորհրդով ընթերցեցինք եւ որոշեցինք, որ այո, այս պիեսը պիտի պեմադրվի թատրոնում, եւ որոշեցինք, որ այդ պիեսը պիտի պեմադրվի երիտասարդ ռեժիսոր Տաթև Ժաքյանը, եւ այնպես ստացվեց, որ Տաթև Ժաքյանը պիտի իր ստեղծագործական խումբը հավաքեր, ու վերջում հասկացանք, որ մի մեծ խումբ է հավաքել, որտեղ բոլորը իգական սեռի ներկայացուցիչներ են։ Նկարիչը Լուսինե Խաչատրյանը իգական սեռի ներկայացուցիչ, եւ զգեստները եւ ձևավորումը, եւ ներկայացման մեջ ընդգրկված են թատրոնի 4 դերասանուհիները։ Ասեմ, ինչով է առանձնահատուկ, բացի նրանից, որ Տաթևը առաջին անգամ է թատրոնում բեմադրություն անում, մեր թատրոնում, նաեւ առանձնահատուկ է նրանով, որ այս փաստագրական ժանրին թատրոնը թերևս առաջին անգամ է անդրադառնում, եւ այն հերոսները, կարծում եմ, Տաթև առիթ կունեն այդ մասը, հերոսուհիները, ում մասին մենք որոշեցինք, որ պիտի խոսենք, կարծում եմ, շատ կարևոր են։ Ներկայացումը կոչվում է Պոհեմ, ավելի մանրամասը կասի Տաթևը։ Մի բան եմ ուզում ասել, որ շատ ուրախ եմ, որ այդքան հետաքրքրություն կա, որովհետև 27-ի, 28-ի և 29-ի տոմսերը ամբողջությամբ սպառվել են, և համոզված եմ, որ այս ներկայացումը իշտորիվ Տաթևի, իշտորիվ մեր դերասանուհիների դեռ երկար ժամանակ պիտի մնա թատրոնի խաղացանկում։ Առաջիկա պրեմիերան սա է, որը ուզում եմ սրա մասին խոսեմ, բայց թատրոնը ունի, ինչպես յուրաքանչյուր տարի, շատ հետաքրքիր թատերական նախագծեր ու բեմադրություններ ենք նախատեսում, արդեն 157-րդում, որի մասին ավելի ուշ դրան կանդրադառնանք, այժմ շարունակենք Բոհեմ սպասվող ներկայացման թեման։ Խնդրեմ, մանրամասնեք, ինչ ուղերձ կա այս ներկայացման մեջ դրված, ինչ եք հաղորդելու ձեր հանդիսատեսին։ Նախ կուզեմ վերնագրից սկսել։ Բոհեմ հենց ներկայացման վերնագիր ինքը շատ պատասխանատու է, ինչ որ իմաստով, ու նաև շատ սիմվոլիկ, որովհետև գիտենք, Բոհեմը դա արվեստագետների մի ընդհանուր ներքին զգացողություն կարելի համարել, ինչպես են իրենք ստեղծագործում, ու թե ինչ ներքին դաշտ ու ճանապարհ ունեն իրենք, ու թե ինչպես է ստեղծվում իրենց այդ արվեստը, այ հենց թե ինչը մնում արվեստի հետևում, դա հենց Բոհեմն է։ Ու մենք բախտ ունենք իհարկե ներկայացնելու այս 4 կանանց ոչ թե որպես արվեստագետներ, այլ որպես կանայք, ովքեր անցան ճանապարհ, հենց որպես կին, հենց որպես անհատ, ու թե ինչ ձեռքբերումներ ու կորուստներ ունեցան իրենք, որպեսզի մեզ մարդկությանը թողնեին այն, ինչ որ թողեցին։ Մեծագույն մեր մեզ համար առաքելությունը դա է, որ մենք ցույց տանք, թե իրականում այն շատ փայլուն, գեղեցիկ ու սիրուն է թվում, թե դրա հետևում ինչ ճանապարհ, տառապանք ու արցունքներ են եղել։ Մեր ներկայացումը բացահայտում է իրենց իրական նվիրումը։ Մենք ասում ենք իրենք նվիրյալներ են, չէ՞, արվեստի, այդ թե այդ նվիրյալ կոչվածը ինչ է, այդ դա ենք մենք բացահայտելու մեր ներկայացման մեջ։ Այսինքն 4 հաջողակ կանանց կերպար են ներկայացվել, ճիշտ եմ։ Այո, 4 կանայք են՝ Էդիթ Պիաֆը, Կոկո Շանելը, Մարինա Ցվիտաևան և Ֆրիդա Կալոն։ Ընտրել ենք 4 արվեստի տարբեր 4 բնագավառի կանանց, դա միևնույն ժամանակ առավելություն է տալիս, որպեսզի հասկանանք, արդյոք ինչքան որ թվում է, թե տարբեր են իրենք, նախ իրենց ապրած երկրները, որտեղ իրենք ապրել են, թերևս Ֆրանսիան է, որ Պիաֆի ու Կոկո Շանելի դեպքում կրկնվում է, բայց ինչքան որ իրենք տարբեր ժամանակ շրջաններում ու երկրներում են ապրել, ինչքան իրենց ցավը, ինչ որտեղ իրենց ապրած ողբերգությունը երբեմն այնքան նույնանում է ու զարմանալիորեն
այնքան նուրբ հարցերում են իրենք դառնում մեկ-մեկ ընդհանուր։ Այսինքն ինքը 4 տարբեր կանանց պատմությունը, ովքեր վերջում կարծես թե մեկ անհատ են դառնում, որովհետև դա մարդու պատմություն է եւ ոչ թե երկրի, քաղաքացու կամ ինչ որ ազգային պատկանելության։ Եվ ինչպես է ստացվել, որ ներկայացումը բեմադրելիս ձեր շուրջը միայն գիտական սերի ներկայացուցիչներ եք, պատահական է։ Սա շատ պատահական է, ես կարծում եմ, բայց հա, իրականում այո, ինքը հենց այդպես ստացվեց, հենց այդպես երևի պիտի լիներ, բայց շատ հետաքրքիր է, ինձ թվում է, մենք սուզում մտածում ենք, ուտե շատ ֆեմինիստական, հենց ինչ որ բան այստեղ, որովհետև 7 կանայք են իրականում աշխատում, այսինքն 3-ը կադրից դուրս եւ 3-ը հենց բեմում, բայց հուսանք որ նա այնքան էլ ֆեմինիստական չի լինի, այլ մաքուր եւ հնարավորինս անկեղծ կանացի էմոցիաներ։ Եվ նշվեց, որ ապրիլի 27-28-29-ին ներկայացվելու է, դրանից հաջորդող օրերին երբ է կրկին նախատեսում, բայց երկանի որ այս նշված օրերին տոմսերը սպառված են, մեր հեռուստադիտողները երբ հնարավորություն կունենան նորից։ Մայիսի 8-ին, 20-ին խաղում ենք, 8-ին արդեն հաստատ որոշված է, եւ կարծում եմ մենք առիթ կունենանք, որ բացի Գյումրիից նաեւ Հայաստանի տարբեր քաղաքներում, մարզերում մենք ներկայացումը կարողանանք խաղալ, նայած վերջին շրջանում այնպես է ստացվել, որ ներկայացումները բեմադրում ենք ու միշտ է Գյումրու թատրոնը հյուրախաղերով հանդերձ գալիս, հատկապես մայրաքաղաքում, բայց ներկայացումներ ունենք, օրինակ ինչպես Մաուկլին չկարողացանք հարգելի պատճառներով, ես կարծում եմ, դա տեխնիկական խնդիր էր, եւ մայիսի 8-ին կխաղանք ներկայացում, այս ներկայացումը նորից Գյումրիում, ներկայացումը, գիտեք, թատրոնում ընդգրկված դերասանուհիները, ես երկու բառ խոսքով ավելացնեմ, 4 դերասանուհիները, մեր Նարա Սանթոյանը, Հասմիկ Սուվարյանը, Տիաննա Մացոյանը, Ջեմա Ադամյանը, տարբեր դերեր խաղացել են, բայց այս ներկայացման մեջ առանձնահատուկ է, որովհետեւ իրենք են անհանգիստ, իրենք մեծ աշխատանք են տարել, 6 ամիսից ավել շարունակ աշխատում են Տաթևի հետ, որովհետև այս դերասանուհիները պիտի ներկայացնեն կանանց, որոնք գրավեցին ամբողջ աշխարը, բայց ցավոք տանուլ տվեցին իրենց սեփական երջանկությունը։ Այս ներկայացումը, ներկայացման հասցեատերը, ես կարծում եմ, հատկապես երիտասարդները պիտի լինեն, որ երբեք չընկճվեն, պիտի ոգեշնչվեն այս ներկայացումից ու հասկանան, որ մարդիկ իրենց կյանքում, մեր կյանքում երբեմն լինում է դժբախտություններ ու խնդիրներ, բայց իրենք կանգ չեն առել, շարունակել են աշխատել, սա ոգեշնչում պիտի լինի, բոհեմը մեր յուրաքանչյուր սկսնակ երիտասարդի համար, եւ ոչ միայն սկսնակ, իր մեջ կա լավատեսություն, իր մեջ կա կոչ, դժվարություններ, եւ ամենակարևորը, յուրաքանչյուր երիտասարդ ռեժիսոր իր հետ բերում է նոր ձեռագիր, սա շատ լավ ավանդույթ է, որը պիտի շարունակվի, արդեն մի քանի տարի ներ շառնակ մենք այդպես ենք անում, եւ հիմա կարծում եմ, որ Տաթևը իր հետ բերել է նոր մոտեցում, նոր միտք, նոր գաղափարներ, սա էլ ավելի հետաքրքիր է դարձնում թատրոնը։ Եվ ձեզ մոտ միշտ առանձնացել է հենց երիտասարդ ռեժիսորներին, երիտասարդ սցենարիստներին, ավելի շատ տեղ տալու այդ քաղաքականությունը, որքանով է ակտիվ, ինչ նորությունների սպասենք առաջիկայում։ Թատրոնը միշտ պիտի փնտրի, պիտի միշտ նոր ստեղծագործական մոտեցումներ ունենա եւ պիտի իր դռները բաց լինի, ես շատ առիթներ եմ ունեցել ասելու եւ այդպես էլ պիտի շարունակվի։ Մեզ սովորեցրել է սա թատրոնի ղեկավարը Նիկոլայ Ծատուրյանը, մեզ ինքներ մեզ էլ են ճանապարհ հարթել այդպես, եւ մենք էլ պիտի բնականը շարունակենք, եւ նոր դրամատուրգներ պիտի հանդես կան, իհայտ կան իշտորիվ թատրոնի, երբեմն պիեսը պիտի ծնվի թատրոնում, այսինքն սա պիտի շարունակվի միանշանակ, եւ թատրոնը այդպես առաջիկայում նախագծել է, պլանավորել ենք, որի արդեն նախապատրաստական աշխատանքները սկսվել է, առաջիկայում Երևանից հրավիրվելու է Կոր Մարգարյանը, որի աշխատանքներն արդեն սկսվել է, դերասանուհին պետք է լինի համազգային թատրոնից եւ Գյումրու թատրոնի դերասաններից, եւ նոր ներկայացում է պատրաստվում, որը կարծում եմ հուլիսի վերջ արդեն կունենանք նոր ներկայացում։ Զրան հաջորդելու է թատրոն տարվա երևի կարծում եմ ամենամեծ մեզ համար թերևս թատերական իրադարձությունը, այս տարի արդեն Գյումրու թատրոնը եւ համազգային թատրոնը համատեղ բեմադրում են ներկայացում, եղել է որ ռեժիսորը եկել կամ դերասան են հրավիրել, բայց հիմա համատեղ է բեմադրություն արվում, ներկայացման ռեժիսորը ու ներկայացնելու են Ուիլյամ Գիբսոն հրաշագործը, որի գեղարվեստական ղեկավարը եւ ռեժիսորը լինելու է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանը, եւ դերասանակումբը պետք է լինի համազգային թատրոնից եւ Գյումրու թատրոնից, եւ այդ ներկայացումը պիտի խաղան երկու թատրոններում համատեղ, այսինքն ծվելու է մի ներկայացում, որը ներող երկու թատրոնինը, հիմա արդեն ձևավորումը Գարեգին Եվանկուլյան, մենք մտածում ենք, որ պիտի այնպեսի ձևավորում լինի, որպեսզի կարողանանք եւ համազգային թատրոնում խաղանք ներկայացումը եւ Գյումրու թատրոնում, սա իմ համար թերևս ամենակարևորն է այս թատերաշրջանում, որովհետեւ նախ
Վեմադրություն է անում Նիկոլայ Ծատուրյանը, ներկայացման մեջ հերոսուհին գլխավոր դերակատարը Նարինե Գրիգորյանն է, և ես այս երկու թատրոնների համադրումը կարծում եմ շատ հետաքրքիր է լինելու մեզ համար, և թատերաշրջանի բացումը, 157-րդ թատերաշրջանի բացումը կլինի հենց հրաշագործը։ Այո, թերևս պարոն Ծատուրյան հիմա աշխատում է, բայց կարծում ենք, որ նախնական վերնագիրը հրաշագործը Ուիլյամ Գիբսոնի, արդեն հիմա աշխատում ենք սկզբնական փուլում Երևանում, փորձեր արվում է, հետո տեղափոխվում են Գյումրի։ Մի խոսքով, սա ինչ է, սա շատ մեծ, նախասեմ, որ այս ամբողջ նախագիծը աջակցություն է ունի, կրթության, գիտության, մշակույթի նախարարության աջակցությամբ է կայանալու այս նախագիծը, ու կարծում եմ, որ սա շատ հետաքրքիր է լինելու մեզ համար, և կարծում եմ, որ սա շարունակական է լինելու։ Թատրոնը պիտի կարողանա միշտ յուրաքանչյուր տարբեր թատրոնների հետ համագործակցել, և կարծում եմ, սա էլ երիտասարդներին հատկապես էլ ավելի է ոգևորում, ինձ համենայն դեպս ոգևորում է, ես մեծ հույսեր ունեմ ու ուզում եմ, որ այսպես էլ շարունակվի։ Մի ճշտում, եթե կարելի ասացիք, որ եղել է, որ տարբեր թատրոններից հրավիրել եք ռեժիսորներին, բայց առաջին անգամ է, որ երկու թատրոնը միասին համատեղ ներկայացվում։ Կմանրամասնեք, գործնականում դա ինչ է ենթադրում, միայն երկու թատրոններից դերասաններին կրկում, թե զրոյից սկսած մինչև վերջի կետը համատեղ ինչ-որ աշխատ։ Այո, համատեղ ամեն ինչ է։ Ուրեմն նախ առաջինը ներկայացումը լինելու է և համազգային թատրոնի խաղացանկում, և Գյումրու թատրոնի խաղացանկում։ Սա մեկ։ Երկրորդը, ներկայացումը ամիսի 3-4 անգամ խաղալու են Գյումրիում և համազգային թատրոնում։ Եվ հետագայում էլ ցանկանում ենք նաև ներկայացումը մասնակցի տարբեր փառատոների։ Սա առաջին հերթին։ Երկրորդը, միշտ մեկ դերասան է հրավիրվում կամ ռեժիսոր։ Հիմա այս դեպքում արդեն սկսած նկարչական ձևավորումից դու պիտի կարողանաս այնպես աշխատել, որ և Գյումրու թատրոնին համապատասխանի, և նաև համազգային թատրոնին։ Ինչ կարծում եմ, որ այս ներկայացումը կլինի շատ հետաքրքիր փորձ, և չի արվել նմանատիպ բան, որովհետև դու պիտի կարողանաս հաշվի առնել նաև մյուս թատրոնի խաղացանկը, արդյոք պետք է այդ ներկայացումը թե չէ, և սրան պատրաստվել ենք շատ երկար, հիմա մեծ ոգևորվածություն կա այս ամեն ինչի մեջ, որտեղ հիմա երբ տեսնում եմ արդեն փորձերը, սեղանի շուրջ աշխատանքները, և բնական է այս գործի պիտի ղեկավար լիներ մի մարդ, ով մեծ փորձ ուներ ու կարող էր տվյալ դեպքում, եթե գործի գլուխ կանգնած է Նիկոլայ Ծատուրյանը, ես կարծում եմ, որ լինելու է շատ հետաքրքիր ներկայացում։ Պրեմիերան երբ է նախատեսվում։ Նախատեսում ենք հոկտեմբեր ամսին։ Շատ։ Եվ ասեմ, որ հիմա էլ թատրոնում նորից բեմադրություն է արվում, երիտասարդ, դիպլոմատ, ինքը արդեն իրավարտական աշխատանքն է սա, հնարավորություն ենք տվել նաև Թատերական ինստիտուտի շրջանավարտ, որը Երևանում է սովորում, ուսանողի, ով բեմադրություն է անում Գյումրու թատրոնում, սա իր դիպլոմային աշխատանքն է, և պատրաստում ենք այդ ներկայացումը նույնպես թատրոնի խաղացանկում լինելու։ Թատրոնը ամբողջ ընթացքում ասեմ, որ այս տարի մեզ համար շատ կարևոր մի հետաքրքիր նախագիծ ենք որոշանել ու իրականացրել ենք, հիմա ընթացքի մեջ է։ Թատրոնը պարբերաբար, ինչպես գիտեք, Գյումրիում պատանի հանդիսատեսի թատրոն չկա, և մեր հանդիսատես, մենք աշխատում ենք նաև մեր պատանի հանդիսատեսերի համար, և միշտ իրենք են գալիս թատրոն, հիմա մենք ենք գնում դպրոցներ, մշակութային պետական հաստատություններ, և հանդիպում ենք կազմակերպում, սրա նպատակը մեկն է, որ աշակերտները ծանոթանան արտիստների հետ, արդեն մի ամիս շարունակ Գյումրու թատրոնի արտիստները տարբեր խմբերով հաճախում են տարբեր դպրոցներ, ծանոթանում են երիտասարդների հետ, խոսում, հարց ու պատասխան, այս հարց ու պատասխանի հիմնական նպատակն է բացի նրանից, որ ճանաչեն արտիստերին, այլ նաև հասկանանք, թե արդյոք ինչ է ուզում, ինչպես է պատկերացնում դպրոցական երեխան կամ երիտասարդը կամ ուսանողը ժամանակակից թատրոնը, ինչ պահանջներ ունի, հանդիպումներ հաճախակի պիտի լինեն, որովհետև երբ գալիս են թատրոն, իրենք նրան ներկայացում են դիտում։ Իսկ հիմա պիտի լսենք նաև իրենց, և այս հանդիպումների ընթացքում հասկանում ենք, որ բավականին տեղյակ են թատրոնից, բավականին հետաքրքրված են թատրոնով, և ունեն պահանջներ, որը մեզ, այսինքն մենք լսում ենք այդ պահանջները, և պիտի կյանքի կոչենք։ Բարի հարցնեմ, Մաուգլի օրինակը փորձը ցույց տվեց, որ այսպիսի հետաքրքիր ավանդույթ է ձևավորվում, դուք ձեր ներկայացմամբ կարողանում եք այլ քաղաքներից զբոսաշրջիկներ բերել ձեր քաղաք, կոնկրետ Մաուգլիի տարբերակով նշում եմ, որ 60-70% հենց Երևանից են գալիս, այդ միտումը արդյոք շարունակվում է, և ինչ եք կարծում այս նոր ներկայացումները ևս կնպաստեն դրան։ Նշեմ, որ ոչ միայն Մաուգլու համար, առիթից օգտվելով ասեմ, որ գուցե պահանջներ նաև
Hete vera dar cel pem, harsanic ticum cum nergațumă, e mecnolit xelen haval. E sudumen vor camior, vor pahancilini, veți sterg un închet pahange, e voci mea în maugin, ai polor nergațumă, e cum rutatune porțume mai la cava cum e faia stanit alber marzelum haval, țavoc maugin tercen carogațel, e mătațume cuțe e vlave vor tercen carogațel, vor ofete unii hântiri, terapohman, în aravoluționer, pavacan, în tehnica gan hântirinere în aracicalis, e carțumen vor acapes nergațumă Pocrinci că tuși, trebuie amar vor și veți vor arege Mauglin ca ați mă cirine lui Maira Caracum, pați săran, insula Hasresta Eva în pastă vor, Iura Canciur ne ca ați mă jamanac, văsta ca o remasel, Yerevan itul tarbet mazeit, vat sunt, iotana sunt tocose, tarbet mazeit. Araci ca menc apeli, resuri nu menc ne ca ați sum, E sor menc arten ca o menc naiv hete velte ofkir în merhan disate, se online harta cum hat capet, e vasca nu menc vor calise, sa șat care vor e, ca a chi hamar. Ai si când tatună piti ca o hana în pesaj hatel vor naiv turist ne în calis, e calise ne voci mi-a încumbrut hatul în ca sumele titelu, ai tangaran ne, cumlin hetak chire, e scar sumem noruciun asa ce mlini, u amena verciu mirenț tura avartument hatronum, ներկայացում են դիտում ու սա ուրախացնում է մեզ։ Ես կարծում եմ, որ պոհեմը պիտի ունենա հետաքրքիր ընթացք, իշտորիվ Տաթևի և մեր ստեղծագործական խմբի, պոհեմը մենք պարտադիր խաղալու ենք արդեն Երևանում, թե որ թատրոնում դեռ չեմ կարող ասել, բայց մի քանի անգամ Գյումրիում խաղալուց հետո մենք պարտավոր ենք ու պիտի ներկայացնենք մեր հանդիսատեսին։ Ես հասկացել եմ մի կարևոր բան, որ Գյումրու թատրոնը սիրում են, նաև մայրաքաղաքում ու մեր հանդիսատեսը հաճախում է, սա ակնհայտ պարզ է մեզ համար, ես այլ ավելի պարտավորեցնող է, ինչպես Երևանից են գալիս Գյումրի ու ասում են, մենք քնության ենք եկել հանդիսատեսի առումով, մեր մայրաքաղաքն է ի վերջո, պարտավոր ենք, որ լսենք այդ կարծիքները ու ներկայանանք հանդիսատեսի տատին։ Պարոն Հարսնյան, հյուրախաղերից խոսեցիք, խնդրեմ անդրադառնաք, եթե կա ծրագիր, հստակ առաջիկան, որ քաղաքներ մեկնելու ինչ ներկայացմամբ, և արդյոք Հայաստանից դուրս կան հրավերներ, ներկայացումները։ Հայաստանից դուրս մենք ունենք երկու հրավեր, որը ցավոք ես պահին, մինչև ես պահը, դեռ հիմա էլ արդեն պայմանավորված է ոչ մեր երկրում, այլ Ռուսաստանում տիրող իրադարձությունների հետ, և բայց կարծում եմ, որ պարտադիր մենք այն ներկայացումները, որոնք որ մենք նախատեսել էինք, պարտադիր պիտի արդեն այս տարի կոնե 22-ի միջև ավարտ լինի մեր հյուրախաղերը, Մոսկվայում ենք նախատեսում մեր հյուրախաղը, որը 2020 թվին էինք նախապատրաստվել, բայց չկայացավ, բայց կարծում եմ 2022 թվականին մենք կունենանք, քանի որ դեռ նախնական փուլում է, չեմ կարող ասել, որ քաղաքում կլինի և որ ներկայացումով կլինի, բայց համենայն դեպս պատրաստվում ենք, արդեն իսկ Հայաստանի մեջ միանշանակ արդեն սկսել ենք և կարծում եմ մայիս և հունիս ամիսը մեզ թատրոնի համար կլինի հյուրախաղային, ինչպես գիտեք, մենք նաև պատանի հանդիսատես ենք գալիս թատրոն, մշակույթի նախարարության, այսինքն նախարարության կողմից դրված աբոնեմենտներով, և մենք պիտի կարողանանք 13,000 հանդիսատես պիտի կա դեռ ներկայացում դիտելու։ Դրանից հետո մայիս և հունիս ամիսներին թատրոնը մի քիչ դժվար կլինի, շոկ կլինի իհարկե, բայց պիտի հիմնականում խաղամայրաքաղաքում ու Հայաստանի տարբեր մարզերում։ Մայիս ու հունիսը կնախատեսենք Հայաստանի մեջ, իսկ դրանից հետո նոր թատերաշրջանում, 157-րդ թատերաշրջանում թատրոնը կփորձի իր հյուրախաղերը կազմակերպել արդեն Հայաստանի սահմաններից դուրս։ Եվ մենք խոսեցինք թատրոնի բովանդակային անելիքների մասին, ինչ անելիքներ կան թատրոնի շենքի հետ կապված, կան առաջնահերթ հարցեր, որ կուզեք բարձրացնել, չգիտեմ, լուսավորություն տեխնիկապես հագեցվում։ Դա միշտ խնդիր է, այսինքն թատրոնը ես հասկանում եմ, որ շատ հարցեր պիտի ինքնուրույն կարողանա լուծել, բայց խնդիրներ կան, որոնք որ թատրոնը միանշանակ չի կարող առանց պետական աջակցության իրականացնել, և կարծում եմ նորություն ասած չեմ լինի, որ ինչպես մեր այդպես շատ թատրոններ ունեն խնդիր, սա տեխնիկայի խնդիրն է, որովհետև երկար տարիներ թատրոնը չի կարող, լույսի խնդիր ունի, ձայնային խնդիր ունի, թատրոն ունի տանիքի խնդիր, որոնք փուլ առ փուլ մենք արդեն նախնական պայմանավորվածություն ունենք, հանդիպում ենք ունեցել պարոն Խզմալյանի հետ և լսել է մեր խնդիրները և հասկացել ենք, որ փուլ առ փուլ պիտի փորձենք, առաջիկա կարևորագույն խնդիրը մեզ համար ձայնային և լուսայինն է, որը փորձում ենք պիտի արդեն շատ հին են արդեն, մենք զարգավորումներ ունենք, որ հիմա եթե փորձենք դրանց նորը գտնել չկա, իսկ 21-րդ տարում կարծում եմ շատ կարևոր է նաև այդ լույսը, շատ կարևոր է նաև ձայնը։ Մնացած հարցերը այն ինչ հնարավոր է, թատրոնը փորձում ենք դուրյուն լուծել, փորձում ենք ինչքան հնարավոր է ինքս կարողանա աշխատել և լուծել իր խնդիրները։
Շնորհակալ եմ շատ, ձեր գործերին հաջողություն եմ մաղթում, այնպիսի էներգիայով եք ու այսպես ոգևորությամբ եք ներկայացնում ես ամեն ինչ, ես մաղթում եմ, որ միջև տարվա վերջ նույն էնտուզիազմով շարունակեք եւ մեծ հանդիպով հանդիսատես եմ մաղթում։ Շնորհակալ ենք մենք էլ, ես էլ բոլորից սիրով 27, 28, 29 ցավոք արդեն մի փոքր ուշացել ենք, բայց սիրով հրավիրում եմ դիտելու մեր Տաթևի նոր ներկայացումը, որովհետեւ ես շատ ուրախանում եմ ու շատ ոգևորում եմ, երբ որ տեսնում եմ մարդ, ով նպատակասլաց է, մարդ, ով այս մեծ խմբի հետ աշխատել է ու ստեղծել է հետաքրքիր ու լավ ներկայացում։